EVM Radio. Նրան համար, ովքեր փնտրում են. Պողոս Արաքյալի թուղթը հռոմեացիներին, գլուխ 2-րդ, 2-11 համարներ. Ուստի ով մարդ, դու որ դատում ես, չես արդարանալու, այն բանի համար, որ ընկերոջդ ես դատում, դրանով իսկ ինքդ քեզ ես դատապարտում, քանի որ դու նույնն ես անում, ինչի համար որ դատում ես նրան. Քանզի գիտենք, որ Աստծո դատաստանը ճշմարտությամբ է գործադրվում նրանց նկատմամբ, ովքեր այսպիսի բաներ են գործում. Իսկ արդով մարդ, դու որ դատում ես նրանց, ովքեր այդպիսի բաներ են գործում, և դու էլ նույնն ես գործում, կարծում ես, թե ազատվելու ես Աստծո դատաստանից, եթե արհամարում ես նրա բարության արատությունը և ներողամտությունն ու համբերությունը, չգիտես, որ Աստծո բարությունը քեզ ապաշխարության է տանում, և քո խստասրտությամբ ու անզիղջ սրտով քո անձի դեմ բարկություն ես դիզում բարկության օրվա և Աստծո արդար դատաստանի հայտնության օրվա համար, Աստծո, որ հատուցում է յուրաքանչյուրին ըստ իր գործերի, հավիտենական կյանք նրանց, որ բարի գործերի մեջ իրենց հարատև համբերությամբ փնտրում են փառք, պատիվ և անմահություն, իսկ նրանց, որ հակարակողներ են և ճշմարտության դեմ ապստամբողներ ու անիրավության հետևից գնացողներ, բարկություն և զայրույթ, նեղություն և անձկություն ամեն մարդու, որ չարիք է գործում, նախ հրեայի և ապա հեթանոսի, իսկ փառք, պատիվ և խաղաղություն յուրաքանչյուրին, որ բարին է գործում, նախ հրեայի և ապա հեթանոսի, որովհետև Աստծո առաջ աչառություն չկա. Հիսուս Քրիստոսի ավետարան ըստ Մատթեոսի 8-րդ գլխի 18-27 համարներ. Հիսուս իր շուրջը բազում ժողովուրդ տեսնելով հրամայեց մյուս կողմ գնալ, և մի օրենսգետ մոտենալով ասաց նրան. «Վարդապետ, ես էլ քո հետևից կգամ, ուր էլ որ գնաս»։ Հիսուս նրան ասաց. «Աղվեսները որջ ունեն, և երկնքի թռչունները բույն, բայց մարդու որդին մի տեղ չունի, որ իր գլուխը դնի»։ Եվ իր աշակերտներից մեկն ասաց. «Տեր, ինձ թույլ տուր, որ գնամ, նախ իմ հորը թաղեմ»։ Հիսուս նրան ասաց. «Դու իմ հետևից արի, և թույլ տուր, որ մեռյալները թաղեն իրենց մեռելներին»։ Երբ նա նավակ մտավ, նրա հետևից գնացին իր աշակերտները, և ահա ծովի վրա մեծ փոթորիկ առաջացավ, այնքան, որ նավակը ծածկվեց ալիքներից, իսկ ինքը ննջում էր, և աշակերտները մոտենալով վեր կացրին նրան և ասացին. «Տեր, փրկիր մեզ, որովհետև կորչում ենք»։ Նրանց ասաց. «Ինչու եք վախկոտ, թերահավատներ»։ Այն ժամանակ վեր կենալով սաստեց հողմերին և ծովին, ու մեծ խաղաղություն եղավ, և մարդիկ զարմացան ու ասում էին. «Ինչպիսի մեկն է սա, որ հողմերն ու ծովը հնազանդվում են սրան»։